միಷ್ಟ է սան ֆինանսելը, ծախմեկլակ եւ բաժանորթագրվելը։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հստակ դիռքորոշում են արտահայտում, բայց այդ աճակցյունը ստանալու համար դու պետք է ընթարաջ քայլեր անես։ Նրանք իր գեթեմի զրուցակիցն է Այմ նախագահ Պարոն Հարիկյանը։ Պարոն Հարիկյան, Սյունիկի եւ Գեղարքունիքի սահմաններին ստեղծված իրավիճակը ինչպես կարող է հանգուցալուծվել, ի՞նչ զարգացումներ կարող են լինել։ Եթե փորձեն գնահատական տալում մի քիչ օրքից նայել երևույթներին, սա նաև բացահայտում է թե մեր իրական բալեկամը, արթարության իրական կողմնակիցը ով է եւ ովը եղել եւ շարունակում մնալ խափեական դիրքերում։ Սա բացահայտում է մեզ համար, նաեւ իրենք իրենց են բացահայտում։ Ինչ վերաբերում է առարգայական մտածմանը, սա բնական զարգացում է։ Վարչապետի աշտոնը զբաղեցնող Նիկոլ Փաշինյանը ինքնն էլ իր էության պատմಿಸಿ մի կերպալ է, այսինքն իրեն արթար անաճար ընկարումը չի դարձրել։ Եթե որևէ ֆուտբոլային թիմում մարզիչը հաջողություններ չի ասնում, ինքը մեղավոր է, թե մեղավոր չի ասում են դու ձախողված ես, իսկ ձախողվածը չպետք է շ라운ակի։ Այդ մարզիչը ինքը հեռանում է։ Այս մարտը իսկ ձախողները համարում է օրինաչափ, դա սրիկայական կանգгатն է։ Այսինքն տեսնում ես, որ դու հաջողակ ճես, ինչի հետևանքը դա է, ինչ արդարացի կամ անարդարացի պատճառներ ունի եական չէ։ Եթե դու արդար մարտես, պետք է ասես, ի՞նչի չստացվում, ինչ որ բան այն չէ։ Ես գնացի։ Սա Այդ նույն անարդար ների միջավայրում է։ Հետևաբար, մնական է, որ ինքը պետք է լինի նրանց հետ, ովքեր նմանատիպ դիրքորոշման կողնակից են։ Հայաստանը ողջունապես դիմել է ՀԱՊԿ-ին, ինչ որ բան սпасել այդ կարույցից։ Մինչև Հայաստանի դիմելը այդ կարույցը ինքը պետք է անմիջապես իր վճռական խոսքը ասեր։ Եթե կարույցը, եթե սրիկաների ворч չէ, Եթե դու մի բան պայմանավորվում ես, դու գնում ոքես այլ կերպ էս բառում նշանակում է, որ դու քո խոսքին հավատալի ես։ Ես ի սկզբանե այդ կառույցից ոչինչ չի ակնկալում։ Այսօր ինձնից ավելի բարձր գորգորացողներ կան մեր ռազմավարական դիրքորոշման մասին։ Մանավանդ 20-րդ դարիցս բիծ ակնհայտ դարձավ ցեղասպանության մեջ իր բուրը մասնակությամբ Ռուսաստանի դժնամական դերը։ Իմպերիալիստական Ռուսաստանը եւ իմպերիալիստական որևէ պետություն չի կարող ուրիշների բարեկամ լինել, որովհետեւ իմպերիա դառնալու ձգտումը նախ եւ առաջ սկսվում է իր երկրի ներսում քաղաքացիներին ճնշելով։ Հիմա ինչպես կարող է մի երկիր, որը քաղաքակիրթ աշխարհին հակադրվում է, թույլ է տալիս, որ իշխանություն պահողների մի խումբ Այս դիսի իրավիճակում թողնի պետությանը բਾਰੇ կամլինը։ ՀԱՊԿ-ն, հայ ռուսական դաշինքները եւ այլն նրանք բոլորը ուղված են մեկ բանի։ Մեր միամիտներին ինչ որ հույսեր են կապում պայմանագրով իրեն դժնամի ազդարարած պետության հետ։ Իսկ նրանք ունեն իրենց նպատակները, այնպես որ ես ոչինչ չեմ սպասում։ Ֆրանսիան ու ԱՄՆ-ն կոչ են արել Ադրբեջանին, զորքերը հերաշնել հայստանի տարածքից։ Ֆրանսիան անգամ ռազմական աջակցություն է առաջարկել Հայաստանին։ Գործողություններ կարող են լինել այդ պետությունների կողմից։ Սկսենք նրանից, որ դա արդեն աջակցություն է։ Երբ ԱՄՆ-ն ու Ֆրանսիան հստակ դիրքորոշում են արտահայտում, դա արդեն աջակցություն է։ Բայց այդ աջակցությունը առանց այնորեն ստանալու համար դու պետք է ընթരാջ գնացող քայլեր անես ավելին այստեղ որևէ պատասխանատու պետական գործիչ վաղուց արդեն պետք է ասած լիներ ուր է դաշնակիցներ թքելեմ ձեր վրա բայց եթե դու լակոտես պետք է քեզ պահես այնպես ինչպես հերթական խամաճիկը այս դեպքում նույնիսկ կարելի է ասել եթե դու դեր դաշնակցային պարտավորությունները չեք կատարում verch ուրեմն դաշնակից չեք Անմիջապես պետք է ազգային ժողովին դիմի հավիրել, ասել. Մենք արդանագրում ենք հետևյալը. պետք է քայլ անել։ Մեծ Բրիտանիան միացավ ԱՄՆ-ին ու Ֆրանսիային։ Ռուս-թուրքական համազանությունները ագրեսիա են Հայաստանի դեմ։ Բաքվում Մեծ Բրիտանիայի դեսպան Ջեյմս Շարփը BBC Ադրբեջանական ծառայությանը տված հարցազրույցում ասել է, որ Լոնդոնը կգերադասեր Լեռնային Ղարաբաղում բազմամաս Ղարաբաղ ուժեր տեսնել, այլ ոչ թե բացառապես ռուսական, որ հրադադարի բանակցությունները վարեր ՀՀԿ Մինսկի խումբը։ Դեսպանը ասել է, որ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը շարունակում է չլուծված մնալ։ Ի վերջո, վերջնական ղարկավորման Ղարաբաղցի պայմանագրի հարցերը պետք է լուծվեն, եւ Մինսկի խմբի համանախագահները պետք է դրանում դեր խաղան, ասել է Շարպը։ Այս փիսով Մեծ Բրիտանիան միանում է Մինսկի խմբի համանախագահներ ԱՄՆ-ին ու Ֆրանսիային, որոնք ռուս-թուրքական համազգայնությունները եւ Երակովի հայտարարությունը չեն ընդունում որպես կարկավորում եւ դնում են Մինսկի խմբում քաղաքական կարկավարման Արցախի քարխավիճակի հարցը։ Հայաստանի տարածք թուրքերի ներխուժումից հետո Նիկոլ Փաշինյանը հերախոսազրույց ձե ունեցել Ֆրանսիայի նախագահի հետ։ Ելիսելյան պալատի հաղորդագրության մեջ նշվում է, որ իրավիճակի կարգավորումը հնարավոր է միայն ՄԱԿ անվտանգության խորհրդում, եւ Ֆրանսիան պատրաստ է ռազմական աջակցություն ցուսաբերել։ Նիկոլ Փաշինյանը այս կապակցությամբ հայտարարել է, որ Ֆրանսիայի ղեկավար դիտարկում է հartsի տեղափոխումը ՄԱԿ անվտանգության խորհուրդ եւ ՄԱԿ անվտանգության մանդատով։ Ըստ անհրաժեշտության Ֆրանսիան պատրաստ է նաեւ ռազմական աջակցություն ցուսաբերել հartsի կարգավորման միջազգային ջանքերին։ Իհարկե շատ կարևոր է համարում, որ այս թեմայով Անվտանգության խորհրդի մշտական անդամները միմյանց մի մի հետ հաውրտակցան մեջ լինեն քննարկեն։ Ռուսաստանը Մինսկի խմբի, ՄԱԿ-ի եւ այլ կառույցների դերը տեսնում է բացառապես հումանիտար հարցերում, բացառելով քաղաքական բաղադրիչը։ Ռուսաստան աջի դատապարտել եւ չպահանջել Թուրքիի դուրսբերումը։ Հայաստանի տարածքից։ Քանի որ ինքն է առաջնորդում Բաքվի ռազմական նախաձեռնությունները հայաստանի սահմանին, ըստ էության Ֆրանսիան, ԱՄՆ-ն ու Մեծ Բրիտանիան արձանագրում են հենց այս հանգամանքը, համարելով, որ ռուս-թուրքական համազորությունները ագրեսիա են հայաստանի դեմ։ Մեծ Բրիտանիան ՄԱԿ-ի ամշտական անդամ է։ Այդ պիսով 5-ը ամշտական անդամներից 3-ը չեն ընդունում ռուս-թուրքական գարկավորումը։ Այստեղ հարկ է հիշել անցյալ տարվա հոկտեմբերին Արցախում քրակի դաթարացման վերաբերել Մինսկի խմբի երյակի ներկայացրած մակ ախը բանաձևի տապալումը երբ կասկածները գնացին Բրիտանիայի ու Չինաստանի կողմ Երևանում Բրիտանիայի դեսպանը հերքեց որ Լոնդոնն է տապալել այն հերքման հերาวը արձագանքն հնչեց նաև Չինաստանից ով էր տապալել այդ բանաձևը Հայաստանի աջակցությունը սկուտեգի վրա չի մատուցվելու Հայաստանի դեմ 2020-ի սեպտեմբերից ռուս-սուրական ագրեսիայի դեմ ազգային լեգիտիմ ու մանդատ ունեցող կառույցներ դեղափոխելու հարցում Հայաստանից ընդառաջ եւ հետեւողական քայլեր են պետք։ Ընդ որում, սա ոչ միայն Կառավարության, այլև քաղաքական դաստիարակության հավակնություն ունեցող ուրերի պատասխանատվությունն է, ինչը չի հաջողվել ու կողարկել ներքին անմակարդակ ու նողկալի բանավեճերով։ Տեղեկություներ տարածվել, որ հայ զինվորականները եւ Արցախում Ռուսաստանի դաշնության ռազմական կոնդինգենտը իր անմատար։ Մուրադովի մասնակցությամբ անակցյունները իբր արդյունք են տվել եւ հայաստանի տարածներ խուժած թուրքերը վաղը հետ են հաշվելու։ Տեղեկությունն էլ կա որ նրանք մտնում են հայաստանի տարածքում մոտ 2 կիլոմետր խորությամբ։ Տեղադրվում են հայերի եւ թուրքերի պոստեր։ Մինչեւ դեմարկացիայի գործընթացի མគ្նարկը Հայաստանը դիմել է հապ կխորհդակցությունների համար եւ այդ մեխանիզմը գործարկվել է։ Բացի այդ Նիկոլ Փաշինյանը դիմել է Պուտինին 1997 թվականի պայմանագրով նախատեսված ռազմական օգնության համար։ Մինչ այդ նա հերահոզազրույց էր ունեցել Ֆրանսիայի նախագահ Մակրոնի հետ, ով անվերապահ աջակցություն էր հայտնել Հայաստանին եւ հայտնել, որ քննիրը հնարավոր է կարգավորել միայն ՄԱԿ անվտանգության խորհուրդը նա պատրաստականություններ հայտնել նաև ռազմական աջակցություն ցուսաբերել թուրքական ներխուժումը դատապարտեր են ամնա եւ այլ երկրներ հապկն եւ ռուսաստանը աջակցություն չեն ցուսաբերել հայաստանին եւ եթե հապկի դեպքում կ խուսանավելու հնարավորություն ընդհանցակարքերը զգզգկելու եւ անդամ երկրների միջեվ կոնսենսուսի բացակայության պատճառաբանությամբ ռուսաստանի պարագան այլ է սա միջպետական պայմանագիր է արանքում այլ երկրներ կամ թուրք չկա Ռուսկա պայմանագրային ուղղիղ պարտավորությունների մասին է։ Հետաքրքիր է, այդ պայմանագրով պատասխանի ի՞նչ ժամկետներ ու ընդհանцоակեր կան։ Բաքվին դեպի տարածքային եւ հաղորդակցական նոր պանջներ առաջնորդում է Մոսկվան, որը Բաքվին երաշխիքներ է տվել, որ հայերը ռազմական պատասխանի չեն դիմի։ Հայաստաննի զգուշացվել է, որ նման կայլերը դիտարկվելու են 2020-ի նոեմբերի 9-ի հրադադարի ճիխտ։ Մակրոնի կողմից հայտարարությամբ Հայաստանի հանրության շրջանում դժգոհությունների paragain Ռուսաստանի քայլերը մանավանդ Լավրովի Բաքվին տված հրահերգների ու Հայաստանի դեմ սպառնալիքների պայմաններում ակնհայտ քաշնոմական են դիտարկվում Ռուսաստանը ռազմական օգնություն չի ցուսաբերելու միաժամանակ Մերժումը çapazans ծծում քայլ կլիներ եւ ներկայում Մոսկվայի համար ված սակայն միակ տարբերակը մնում է մասնակի յետքաշումը Ինչը տակավին անընդունելի է մեզ համար Հայաստանի Հանրապետության կողմից դեպի Ադրբեջանի տարած սիմետրիկ առաջ խաղացման բացակայության պայմաններում նաև դրանով է պայմանավորված Մուրադովի ներգրավումը բանակցություններին թեև այտեղ կային խորքային պահեր որոնց կարադառնանք առաջիկայում Պուտինը չի պատասխանել Նիկոլ Փաշինյանի դիմումին միևնույն ժամանակ պատասխանները ալկեր այսօր նա պետական պարկերներ է բաժանել Բաքվի մշակույթի գործիչներին՝ ռուս-ադրբեջանական մշակութային կապերը պահպանելու եւ ամրապնդելու համար։ Երկիրը պաշտպանել է պետք, անկախ ամեն ինչից։ Հայաստանի կառավարության իրավիճակային քայլերը խնդիրների լուծում չեն, այլ ավելيين խորացնում դրանք։ Միջազգային աջակցությունը չպետք է մսխվի իրավիճակային քայլերով, այլ օգտագործվի Հայաստանի շահերի եւ իրավունքների հաստատման համար։ Անթարաժ հետևողական քայլերով այլապես կորոսվում է թե 1-ը եւ թե մյուսը